սերունդ փոխանցելով գաղտնի եւ յուրահատուկ բաղադրատոմսեր, հայկական խոհանոցը կարողացել է պահպանել իր համեղ ուտեստները։ Այդ իսկ պատճառով գաստրոտուրը շարունակում է իր նկարահանումները Հայաստանի տարբեր գյուղերում։ Այժմ մենք մեղրաձորում ենք, իսկ թե ինչ պատրաստենք, կիմանանք հենց հիմա։ Ողջույն Տիկին Գուհար։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Խնդրեմ ինձ մի փոքր պատմեք Մեղրաձորի խոհանոցային առանձնատկություններից։ Ինչ կերակրատեսակներ եք պատրաստում դուք, ինչ եւ ինչն է հենց ձեզ յուրահատուկ, որ միայն պատրաստում եք Մեղրաձորում։ Առանձնակ Մեղրաձորի խոհանոցը բավականին բազմազան է։ Հիմնականում պատրաստվում են բուսական կերակուրներ, բայց հետո երբ որ արդեն անասնապահությունը ավելի շատացավ Մեղրաձորում, սկսեցին նաև մուսեղեն կերակուրներ պատրաստել։ Բազմազան է այն առումով, որ տեղի բնությունը թույլ է տալիս, որ բնակիչներ հավաքեն դաշտային շատ ուտելի խոտաբույսեր, և այդ ուտելի խոտաբույսերը հետագայում օգտագործում են իրենց ընտանիքի կարիքները հոգալու համար։ Իսկ ասեք, ինչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր մենք պատրաստելու ենք ավելուկով ապուր, որը իր բաղադրությամբ նկատելիորեն տարբերվում է Հայաստանի մնացած բնակավայրերում պատրաստվող կերակուրներից։ Այո, ես տեսնում եմ այստեղ բավականին շատ օգտագործվող սննդամթեր, բայց ես գիտեմ, որ ավելուկը միայն պատրաստվում է հենց ավելուկով եւ ընկույզով։ Կասեք, ինչու է այստեղ այսքան շատ լոբազգիներ, ծավար, կանեպ եւ այլ տարբեր մթերքներ։ Ձեր ասած կերակուրը մենք համարում ենք ուղղակի տապակած ավելուկ։ Եվ այստեղ նույնպես շատ հարգի է, պատրաստում են շատ առած սոխով, ձեթով, հին ժամանակներում այստեղ շատ հարգի է եղել կտավատից ձեթ հավելը եւ տեղում ունեցել են կտավատի ձիթան։ Հիմա արդեն նաեւ պատրաստում են ապուր եւ ունենում են այսպիսի բազմաթիվ բաղադրիչներ։ Այս բոլոր բաղադրիչները, լոբազգիները, ինչպես դուք ասեցիք, խառնում են իրար եւ նախապես մաքրելուց, լվանալուց հետո խառնում ենք եւ երգում։ Առանցին կաթսայով մի օր առաջ թրջում ենք նաեւ չորացած ավելուկը։ Թրջելուց հետո, եթե ավելուկի այս ջիղը, մենք ասում ենք, ջղերը կոշտ են լինում, առանձնացնում ենք, իսկ եթե քան էլ կոշտ չի լինում եւ դալարը լինում, թողնում ենք, մնում ենք։ Ես այստեղ տեսնում եմ թթուների տեսականի, սակայն ինձ ծանոթ է միայն թթու վարունգը։ Կասեք, սա օգտագործելու ենք որպես ապուրի համար բաղադրիչ, թե առանձին ուղակի ուտելու համար է։ Ապուրը եթե պատրաստելուց հետո մաղուցում ենք ծեծած սխտորով եւ որևէ թթվով։ Մենք օգտագործելու ենք քեղ կոչվող բույսը, որը ունի երկու տեսակ, սա ծապ տեսակի քեղը եւ ունենք նաեւ խուլ քեղ, որը երկուսն էլ համազոր համահավասար հարգի են բնակիչների կողմից։ Գոհար, կասեք ձեզ ով է սովորեցել այս հետաքրքիր ուտեստի բաղադրատոմսը։ Առասարակ գյուղական ընտանիքներում սովորում են մայրերից կամ տատիկներից, եւ այդպես հատուկ սովորեցնել պետք է չի լինում, այսինքն դայմը երեխան, աղջիկը, եւ տեսնում է թե ինչպես են եփում, բայց ես հիշում եմ, երբ որ մենք մեր տատիկին հարցնում էինք ցանկացած կերակրատեսակ պատրաստելու ձևի կամ բաղադրատոմսի մասին, անպայման, անխախ բոլոր ճաշատեսակներից առաջ ասում են ամանը թափամս վնում են, փեշտը մալը կապում են ու սկսում են շարունակել կերակրատեսակի կամ բաղադրատոմսի պատրաստման եղանակը ասել։ Իսկ հիմա մենք լոբազգիները կխառնենք իրար և կսկսենք արդեն պատրաստել ճաշատեսակը։ Օգնեմ ձեզ։ Այո, այո։ Thank you.
մնաց լոբազգիներին ավելացրեցինք արդեն պատրաստի եփած ավելուկը, հետո ավելացրեցինք կարտոֆիլ, սոխ, սոխը լցնելու ժամանակ, քանի որ մենք սոխերած չեն կարել ընդունված տարբերակով, այլ ես զուտ իմ տատիկի պատրաստող սոխ պատրաստեցի, եւ սոխը քանի որ առանց սոխերածի լցվում են, այդ ժամանակ պարզապես կապարից չեմ լինում նրա, որպեսզի իրենց սոխային հատկությունները դուրս գան իջից։ Լավ եփվում է եւ հետո ավելացնում եք արդեն համեմունքները, փոխվելներ, կարմիր առանցած, սկսում եք հարցրալ, ծեծաստանել եւ կարելի է։ Մեր ապին արդեն պատրաստես, Սերգո ջան։ Ահա։ Տիկին գոր, բավականին գեղեցիկ տեսք ունի ու բույրի մասին չեմ ուզում ասեմ, հրաշալի բույր ունի, կարծում համով է լինելու շատ։ Հիմա մենք կփորձենք։ Եթե նկատեցիք մեջ լցված բաղադրիչներից, միայն եթե վերցնենք կարաքը, ամբողջությամբ դառնում է շատ դիետիկ թեթև գերագույն, որ այսպես ծանր ձմեռային յուղոտ կերակուրների ֆոնին շատ նպաստում են մարսողությանը։ Անկախ կարող են մեծ պահքի շրջանում, հա, ուտել, ինչպես հասկացա։ Այո, եթե կարաքի փոխարեն մտցնեն ձեզ, ինչպես արել են հին ժամանակներում, ապա կդառնա իսկական պահքային համեղ կերակուր։ Մեր ճաշը արդեն պատրաստ է, եւ մենք տեսնում ենք այստեղ յուղական պարս, բայց եւ օգտակար ընդամենը ինչը հետ անհրաժեշտ է ավելուկով ճաշի սեղանի բաղադրության համար էպես։ Հիմա ուզում եմ փորձեմ այս սիրուն ապուրից, տեսնենք ինչ համային հատկություններ ունի։ Կատարյալ համունի, շատ-շատ շնորհակալ ենք մեր սիրուն գալերի այս համեղ ապուրը մեզ համար պատրաստելու։ Իսկ դուք սպասեք Gastro-Tour-ի հետագա հաղորդումներին։ Միասին այցելելու եւ պատրաստելու են Հայաստանի տարբեր ճյուղերում պատրաստող ավանդական համեղ այլ ուտեստ։